Մարտի 19-ին Վատիկանում տեղի ունեցավ Հռոմի 266-րդ Պապի գահակալման հանդիսավոր արարողությունը, որին մասնակցեցին պաշտոնական պատվիրակություններ 132 երկրից և շուրջ 1 միլիոն ուխտավոր ամբողջ աշխարից։ Վատիկանում էր նաև մեր եկեղեցու պատվիրակությունը, Գարեգին II-րդ ամենայն հայոց հայրապետի գլխավորությամբ։ Արարողությանը ներկա էր նաև նախագահ Սերժ Սարգսյանը։ Առաջին անգամ քրիստոնեական եկեղեցիների հազարամյա բաժանումից ի վեր կաթոլիկ եկեղեցու առաջնորդի գահակալությանը մասնակցում էր Կոստանդնուպոլսի տիեզերական պատրիարք Բարդուղիմեոսը։ Հայոց հայրապետի մասնակցությունը ևս առաջին անգամ էր։ Սա կարծես թե Երակո կաթոլիկ և ուղափառ եկեղեցու երկու թևերի միասնականության մի բարի նշան էր։ Նաթան Սրբազանի հետ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միջեկեղեցական հարաբերությունների բաժնի տնօրեն Տեր Հովակիմ եպիսկոպոս Մանուկյանն էլ էր պատվիրակության կազմում։ Նրա խոսքով երկու առաջնորդներն էլ առանձնահատուկ ընդունելության են արժանացել։ Առավոտյան եւ իջել ենք նախաճաշի, անակնկալ կերպով մեզ մոտեցավ Հռոմի նոր պապը, այս հայրապետն ու Հռոմի պապը ողջագրվեցին, մի փոքր զրուցեցին միմյանց հետ։ Երեք գահ կար, մեկը Հռոմի պապինն էր, մեկը տիեզերական պատրիարքին, մյուսինը վերապար հայրապետին, որոնք նստած էին առանձին գահերի վրա որպես եկեղեցու առաջնորդներ Պետր։ Պատարակի ընթացքում, երբ որ ողջուն էին փոխանցում արդեն, ողջունի պահին, պապի առընթերակա երկու հոգևորականներ, որոնք օգնում էին նրա հետ պատարակի մատուցում, մոտեցան վեապար հայրապետին և տիեզերական պատրիարքին, հրավիրեցին Հռոմի նոր գահակալած պապի հետ եղբայրական սիրով ողջուն փոխանցելու։ Պատարակի ժամանակ ավետարանն ընթերցվել է ոչ թե լատիներեն, այլ հունարեն, հասկանալի նաև ուղափառներին։ Այդպես Վատիկանը ողջունում էր տիեզերական պատրիարքին։ Ինչպես Սրբազանն է փաստում, 1964 թվականին ուղափառ և կաթոլիկ եկեղեցու առաջնորդները Երուսաղեմում վերացրել էին 1054 թվականին հնչեցրած փոխադարձ նզովքները, և այդ ժամանակից սկսած երկխոսություն են վարում աստվածաբանական կարևոր հարցերի շուրջ։ Ֆրանցիսկոս Պապը, որ նախկինում Արգենտինայի կարդինալն էր, ջերմ հարաբերություններ է ունեցել տեղի հայ համայնքի և առաքելական եկեղեցու հետ։ Իսկ հայոց հայրապետի և Ֆրանցիսկոսի միջև եղբայրական ջերմ կապեր հաստատվել են դեռ 2004 թվականին, երբ վեհապարը հովապետական այցով մեկնել էր Բուենոս Այրես։ Տեղի կաթոլիկ եկեղեցու մայրտաճարում էկումենիկ աղոթք է հնչել հանուն քրիստոնյա եկեղեցիների համագործակցության և բարեկամության։ Այն ժամանակ դեռ արքեպիսկոպոս Բերգոլյոն ներկա է գտնվել հայկական եկեղեցիներում մատուցած պատարակներին։ Դեռ 7 տարի առաջ նա մեծ եղեռնը որակեց որպես մարդկության ու հայ ժողովրդի դեմ Օսմանյան Թուրքիայի կողմից իրականացված ծանր հանցագործություն և պահանջեց Թուրքիայից առանց նախապայմանների ընդունել այդ փաստը։ Հիմա այս բարեկամությունը պետք է շարունակվի և մեր հարաբերությունները ավելի պետք է խորանան, ջերմանան, որովհետև նոր պապի գալը նոր սկիզբ է և վստահ ենք այս պապի իր համոզումներով, իր փիլիսոփայությամբ, իր գաղափարախոսությամբ նոր էջ պիտի բացի կաթողիկ եկեղեցու կյանքից ներս և նաև քուր եկեղեցիների հետ հարաբերությունները։ Ամեն ինչ, ինչ որ այս օրերի ընթացքին պապը խոսեց և արեց, խոսում է Հռոմի պապի մի նոր տեսակի մասին։ Խորը հավատք, սեր դեպի մարդը և խոնարհություն։ Համեստության նշան էր նաև այն, որ պոնտիֆիկոսն իր պապական իշխանության խորհրդանիշ ձկնորսի մատանին կարգադրել էր պատրաստել ոչ թե ոսկուց, այլ արծաթից։ Նորընտիր պապի առաջին քարոզում մարդասիրության, բարեգործության և մոլորակի նկատմամբ խնամատարության կոչ հնչեց։ Ամենից շատ իր քարոզի մեջ կրկնվեց մի խոսք. Պահպանել և բարեխոսություն խնդրել, որով որ սա մի պատկամ է այսօրվա մարդկությանը և նշելով, որ խոսքը ոչ միայն քրիստոնյաներին է ուղում և ոչ միայն հոգևորականներին և պարզ հավատացյալ հոտին, այլև բոլոր կրոնների ներկայացուցիչներին և տարբեր քաղաքական, տնտեսական
գործիչներին, հետևելու այդ պատգամին և ամեն բան անելու համար իսեր մարդու նրա կյանքի. Վատիկանի և Մայրաթոր Սուրբ Էջմիածնի համագործակցությունն ընթանում է տարբեր ոլորտներում՝ կրթական և սոցիալ բարեսիրական։ Միջեկեղեցական հարաբերությունների բաժնի տնօրենի խոսքով, այդ ծրագրերը կշարունակվեն և կթարմացվեն։ Ինչպես գիտեք, 2000 թվականից, 2003 թվականից պաշտոնական երկխոսություն է ընթանում Ռոմի և Կաթոլիկ եկեղեցու և Արևելյան հին ուղղափառ եկեղեցիների միջև, և երկխոսության նպատակը վերընդհանրություններ վերհանելն է, հանուն քրիստոնեական սիրո և համագործակցության, հանուն եկեղեցիների և համամարտկային բարեկամության։ Եվ այս երկխոսությունը, դիալոգը պիտի շարունակվի նաև իր դրական նպաստը բերել մեր երկկողմանի հարաբերությունների ոլորտում։ Վիկտորիա Կարապետյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք.